Քոչարյանին աջակցելով Կարեն Կարապետյանը վրեժխնդիր է լինում Սերժ Սարգսյանից, Ալեն Սիմոնյանը բարեկամաբար կոչ է անում չխառնվել։ Մեդիաբլոգի հարցին պատասխանել է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը։ Նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը հայտարարություն է տարածել, որում կոնկրետ մեղադրանքներ է ուղել գործող իշխանությանը և հանրությանը կոչ արել աջակցել Ռոբերտ Քոչարյանին, ինչպես է գնահատում այդ հայտարարությունը։ Նախկին կառավարության մաս կազմող վարչապետի քննադատությունը մեր կառավարության գործունեությանը միանշանակ բացասական գնահատականի է արժանի, թե իմ կողմից, թե հանրության, որովհետև Սերժ Սարգսյանին մերժելիս մերժվել են նաև ՀՀԿ-ն և Կարեն Կարապետյանը հետագայում, իսկ հայտարարությունն ինքնին ուղղակի մուռ է Սերժ Սարգսյանից։ Կարեն Կարապետյանը վրեժխնդիր է լինում Սերժ Սարգսյանին, որովհետև հիմա ակնհայտ է, որ կա մրցակցություն Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի միջև, և Կարեն Կարապետյանը կարելի ասել մեր հաշվին ուզում է Սերժ Սարգսյանից վրեժխնդիր լինել, որը տհաճ ու վատ երևույթ է։ Ես բարեկամաբար կոչ կանեի պարոն Կարապետյանին զերծ մնալ հայաստանյան ներքաղաքական զարգացումներին որևէ ձևով խառնվելուց։ Նրա միջամտությունը եղել և ավարտվել է շատ վաղուց, ուստի նորից նույն տեղը մտնելը ճիշտ չէ, ոչ իմ համար, ոչ Հայաստանի ժողովրդի։ Այսինքն, այդ հայտարարությունը ոչ թե մեղադրանք է ձեր իշխանությանը, այլ Սերժ Սարգսյանի նկատմամբ վրեժխնդրության դրսևորում, իհարկե, նա մուռ է հանում Սերժ Սարգսյանից, այնպես չէ, որ մեր ընտրողները հիմա տատանվում են մեզ ընտրեն թե Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին։ Մեր ընտրողը ավելի շուտ կարող է 4-րդ, 5-րդ, 6-րդ ուժին ընտրել կամ ընդհանրապես ընտրության չգնալ, եթե մեզնից հիասթափվում են, բայց ես բացառում եմ, որ մեր ընտրողների մեծ զանգված կամ մեծ տոկոս մեզնից հիասթափված որոշի Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին ընտրել։ Դա ուղղված էր այն մենամարտին, որը մենք տեսնում ենք ընդդիմադիր դաշտում Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի միջև։ Ես վստահ եմ, որ մենք ականատես ենք լինելու նաև ուղիղ մեղադրանքների, որոնք սկիզբ են առել այդ երկուսի միջև։ Ռոբերտ Քոչարյանն արդեն ասում է, որ ինքը Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին համաձայն չի եղել, չի խառնվել և դրանով ֆիքսում է, որ չի ուզում որևէ առնչություն ունենալ այդ տարիների հետ։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ ընդդիմադիր դաշտի զամբյուղից ինքը Սերժ Սարգսյանից ձայներ է տանում։ Մի խոսքով շատ հետաքրքիր զարգացումներ են ընդդիմադիր հատվածում, որը ընտրություններում ԿՊ-ի ձայների վրա որևէ ազդեցություն չի ունենալու։ Ռազմագերիների վերադարձը իշխանությունը վերագրում է իրեն և կարծեք թե դիվիդենդները շահում դրանից։ 15 ռազմագերիների վերադարձով ձեր դիրքերն ամրապնդվում են ընտրություններում, թե ոչ։ Ես համարում եմ, որ դա դիրք ամրապնդելու հետ որևէ կապ չունի, դա աշխատանք է, որն արվել ու արվում է անկախ ամեն ինչից։ Մենք ամեն օր կռիվ ենք տալիս ռազմագերիներին վերադարձնելու համար, որովհետև դա մարդկային կյանք է։ Մենք ընտրությունները որևէ կերպով չենք կապում, չենք էլ ուզում կապել ռազմագերիների վերադարձի հետ։ Հասարակությունն ուրախ է, որ գերիներ են վերադարձել, ու տեսնում է, որ աշխատում ենք, ի հեճուկս այն ամենի, ինչ գրվում և հայտարարվում է։ Կարեն Կարապետյանն օրհասական է գնահատում երկրի վիճակը և ակնարկում է, որ դրանից երկիրը կարող է դուրս բերել Փրկիչ Քոչարյանը։ Սա ձեզ համար սպասելի էր։ Ես գիտեմ, որ ինչ-որ հեռու բարեկամական կապեր կան, բայց այնպիսի տպավորություն է, որ դա մեր կյանքում որևէ բան է փոխում։ Դա մեր կյանքում որևէ բան չփոխեց։ Կարեն Կարապետյանի հայտարարությունը քաղաքական դաշտում ոչինչ չփոխեց, բացի նրանից, որ մենք հիմա սա կքննարկենք ու 12 ժամ հետո մարդիկ դրա մասին կմոռանան։ Քարոզ Արշավի ավարտին օրեր են մնացել, դուք ինչ արդյունք եք ակնկալում։ Այո, մտահոգություններ մեզ մոտ լինում են կապված տոկոսների, թե ինչ արդյունք կապահովենք, բայց այս հանդիպումները ցույց են տալիս, որ մարդկանց գերակշիռ մասը անգամ մեր հանդիպումների կարիքը չունի։ Նրանք հաճախ ասում են, ինչի մենք ձեզ չենք ճանաչում, կարող եք գնանք նրանց ընտրենք, մեզ ինչի տեղ եք դրել։ Առանց չափազանցության ահռելի աջակցություն եմ տեսնում։ Եթե մինչև Քարոզ Արշավը ինձ հարցնեիք սրա մասին, ես նման բան չէի ասի, բայց հիմա ակնհայտ է այդ աջակցությունը։ Երեք Երևանյան երթը դա հստակորեն ցույց տվեց։ Ձեր կարծիքով հաջորդ խորհրդանանում ձեր քաղաքական ուժը մեծամասնություն կարող է լինել, թե հաշվի առնելով հանրային տրամադրությունները հնարավոր է, որ մեծամասնություն չլինեք։ Ես զարմանում եմ նման հարցի համար։ Մեծ իրադարձություն կլինի, եթե քաղաքացիական պայմանագրից որևէ այլ քաղաքական ուժ երկնիշ թվով արդյուն գրանցի, այսինքն եթե լինի ուժ, որը 15% եւ ավելի ձայն կգրանցի, դա կարող եք իրադարձություն համարել։ Հայաստանի Հանրապետության կոնկրետ համայնքներ մի քիչ ավելի շատ ընդդիմադիր են, հիմա չեմ ուզում անունները տալ, որովհետև դա կարող է ազդեցություն ունենալ մարդկանց վրա։ Բայց նույնիսկ այդ տեղերում իշխանությունը հաղթելու է, ուղղակի տարբերությունն այն է, որ մեծ տարբերությամբ կհաղթի Հայաստանի ողջ տարածքով, իսկ այդ կոնկրետ երեք տեղը իմ դիտարկմամբ տարբերությունը փոքրինչ կլինի, բայց ԿՊ-ն հաղթանակ էլի կգրանցի։ Մտավախություն չունեք, որ խորհրդանանում Հայաստան և պատիվ ունեմ դաշինքները կմիավորվեն։ Նրանք մի շանս ունեն, որ վերջում միանան և նույնիսկ Վազգեն Մանուկյանին բերեն։ Այ այդ ժամանակ իշխանությունը կարող է այսպես ասած որ ձևով ցնցվել, բայց եթե չմիանան ու Վազգեն Մանուկյանի դեմքով հանդես չգան, դժվար եմ համարում, որ իշխանությունը որևէ ձևով կարող է ցնցվել։ Արդյոք Վազգեն Մանուկյանը կարող է հակակշիռ լինել իշխանությանը, դե իհարկե չի կարող, որովհետև ձեր ասած ուժերն արդեն մի անգամ պատերազմից հետո շատ ավելի մեծ լարված իրավիճակում փորձեցին ինչ-որ բան անել և ժողովուրդն իրենց ուղիղ և աներկբա պատասխանը տվեց։ Չեմ կարծում, որ ընտրություններից հետո, որտեղ արդեն իսկ տարբեր տեղեկություններով իրենք փորձում են փող բաժանել
Եվ գաղափարական որևէ բան չկա, նրանք կարողանալու են մարդկանց ինչ-որ բան առաջարկել։ Նրանք նույնիսկ չկարողացան պատերազմ օգտագործելով հետագայում բանակն ամենավատ ձևով շահարկելով որևէ արդյունքի հասնել։ Տարիներ շարունակ նախկին իշխանությունները մեզ ասել են, որ ընտրությունները չեն կեղծվել, բայց մենք բոլորս էլ իմացել ենք, որ դրանք կեղծվել են։ Իրենք ուղղակի ժողովրդից կտրված են։ Այսօր արդեն պարզ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մեծ տարբերությամբ 3-4 անգամ տարբերությամբ հաղթանակ է տանելու։ Դա ասում եմ ոչ թե ես, այլ մարդիկ, որոնց հետ ես Հայաստանի ողջ տարածքում իմ գործընկերների հետ հանդիպում եմ։ Ընդամենը 5 օրից մենք դրա փաստացի ապացույցը կունենանք։ Ընտրակաշարք առաջարկելու և տալու համար մեղադրանք է առաջադրվել ևս 2 անձի, նրանց կալանավորելու միջնորդություն է ներկայացվել։ Նախնական համաձայնությամբ ընտրակաշարք տալու և ընտրակաշարքի միջնորդության դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում հարուցված և Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության քրեական գործով տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Երևան քաղաքի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի բնակիչ ՎՎ-ն ՇԴ-ի հետ նախնական համաձայնությամբ 2021 թվականի հունիսի 20-ին նշանակված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերթ ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքի օգտին կողմ քվյարկելու համար նույն վարչական շրջանի մի խումբ ընտրողների հունիսի 3-ից 11-ն ընկած ժամանակահատվածով առաջարկել և տվել է տարբեր չափերի կաշարք։ 14/06/2021-ին ՎՎ-ն ու ՇԴ-ն ձերբակալվել են, նրանց մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 154-2 հոդվածի 4-րդ մասի 1-ին և 2-րդ կետերով նախատեսված հանցավոր արարք կատարելու խմբով։ Նախնական համաձայնությամբ ընտրողներին կաշարք առաջարկելու և տալու համար Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության քննիչի կողմից միջնորդություն է ներկայացվել դատարան ՎՎ-ի և ՇԴ-ի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու համար։ Հիշալ քրեական գործով ևս 1 անձ ունի կասկածյալի կարգավիճակ, նախաքննությունը շարունակվում է։ Այսպիսով, ընտրակաշարքի դեպքերի արդիվ հարուցված և Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում քննվող 3 քրեական գործերի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել ընդհանուր առմամբ 5 անձի, որոնցից 3-ը կալանավորվել են, կասկածյալի կարգավիճակ ունի 9 անձ։ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության և Հայաստանի Հանրապետության ոստիկանության հետ համատեղ ձեռնարկում է անհրաժեշտ օպերատիվ հետախուզական և քնչական գործողություններ, վերանշված դեպքերի բոլոր հանգամանքները և ընտրակաշարք բաժանելու հանցավոր սխեմայում ներգրաված բոլոր անձանց ինքնությունը բացահայտելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Thank you.